Ես չգիտեմ որևէ մեկ այլ երկիր, որը կփոխարիներ բոլոր տեղանունները հայկականով։ Այս բարերով մեկնաբանելով Իրևանի, Զանգեզուրի եւ Գյուչայի պատմական պատկանելությունը Ադրբիջանին, ռուսական Դոշ հեռուստալիքում իր ելույթն սկսել է Ադրբիջանի նախագահի աշխատակազմի արտասահմանյան լրատվամիջոցների հետ աշխատանքի բաժնի ղեկավար Ֆուադ Ախունդովը։ Նա հիշեցրել է, որ Հայաստանը ոչ միայն ամբողջությամբ փոխել է Ադրբիջանի բոլոր պատմական տեղանունները, այլև ոտնձգ գություն է կատարել ճարտարապետական հուշարձանների նկատմամբ։ Եթե նայենք սովետական մեծ հանրագիտարանը կամ որևէ այլ լուրջ հրատարակումները եւ վերցնենք ձեզ հայտնի ցանկացած բառեր, ինչպիսիք են Իրավան, Զանգեզուր, Սևանալիչ, ապա դրանց կողքին կգրվի մինչեւ երուսնական թվականները։ Օրինակ Սևանը Գյուչագյոլն է, ադրբեջաներով գեղեցիկ, Երևանը Իրավան, այսինքն Հայաստանի բոլոր այդ տեղանունները փոխարինվել են նոր անվանումներով։ Նշված տարածքները մտնում էին ադրբեջանական խանությունների կազմի մեջ, բայց այնուամենայնիվ, ինչպես հիշեցրել է Ֆուադ Ախունդովը, նախագահ Իլհամ Ալիևը բազմիցս ասել է, որ Ադրբիջանը հավակնություն չունի այդ տարածքների նկատմամբ։ Հետևաբար Հայաստանը պետք է դատարեցնի տարածքային պահանջներ ներկայացնել հարևան պետություններին։ Նայեք, թե ինչպիսին է եղել Երևանը նախկինում։ Ես հիմա ցույց կտամ ձեզ։ Սա բատալիստ նկարիչ Ռուբոյի նկարն է։ Սա նույնպես ջնջվել է երկրի երեսից։ Հին միջնադարյան քաղաք եւ այժմ այսպիսի տեսքով։ Դու գիտեք այն, սա կենտրոնն է, սա նույն տեղն է, այնպես որ փոխվեց ամբողջ Հայաստանը, փոխվեցին բոլոր ադրբեջանական տեղանունները, ճարտարապետությունը, դրանք փոխարինվեցին հայկականով։ Ֆուադ Ախունդովը կրկին ընդգծել է, որ Ադրբիջանը բազմազգ երկիր է, ի տարբերություն Հայաստանին, որը հանդիսանում է մոնոէթնիկ պետություն։ Ավելին, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Կովկասում հարևան գյուղերը խոսում են տարբեր լեզուներով։ Դրա համար էլ պետք է շատ ուժեղ ձգտել, որպեսզի դառնալ մոնոէթնիկ երկիր։ Ահա Հայաստանը մոնոէթնիկ երկիր է, եւ նրա ճարտարապետությունը, ամեն ինչ մոնոէթնիկ է, եւ բոլոր տեղանունները։ Խոսելով Ղարաբաղում ապրող հայերի մասին, Ադրբիջանի նախագահի աշխատակազմի բաժնի ղեկավարը ասել է, որ Բաքուն պատրաստ է նրանց հետ երկխոսության։ Վերջում նա մեկ անգամ ևս կոչ է արել բոլորին հիշել մեկ ճշմարտություն. Ղարաբաղը Ադրբեջանի տարածքն է, եւ այնտեղ ոչ մի կարգավիճակ չկա։